Yes, Guzmán. Yes, chiquita, mira. ¿Cómo es? Neri, yes. Yes, piti oveli shoot. Oveli shoot. Yes. Աշխենը ինքնասպան եղավ, պարժավարությանի խելագարքին այսօր առավոտյան ինքնասպան եղավ։ Իտ ինչպես պատահեց։ Պարզապես առժանվարությանը որոշեց, որ ավելի ապահով կլինի, եթե նա այն աշխարում հայտնվի, ու կրկին նրան այն աշխարում արգեց։ Դա Վարուսյանի ձեռագիրն է։ Աշխենին թվում էր, թե ես իր աղջիկն եմ ուզում էր ամեն գնով օգնել ինձ, իսկ ես նրա հետ շատ դաժան վարվեցի։ Ես ճշմարտություն ասացի նրան։ Հիմա ես սիրում եմ քեզ։ Եվ իմ մեղքո է, միայն իմ մեղքո է, որ տարիներ առաջ… Չէ, պետք չի մի մեղադրիր քեզ, պետք չի… Ես սիրում եմ քեզ, սիրում եմ… Մենք ինքան շատ ենք տարապել, ինքան շատ ենք տարապել, որ… Կարիք չկա իրար մեղադրելու։ Ճիշտ եք, շատ թանկ ենք հոչարել, շատ թանկ։ Իման պետք է պարզապես մտածել, թե ինչ ենք անելու, ոնց ենք վերադարձնելու գործրածը։ Իմ գործրած այնքան շատ է, այնքան շատ, որ ես, որ ինձ թվում է, թե ես… Տասը կյանք եմ կործրել, դա ամենը մի կյանք է կարզապես, անտեղի վատնված։ Ես սիրում եմ քեզ, և ուզում եմ, որ ես պահից մեր կյանքը մեզ միայն երջանկություն պարգևի, միայն երջանկություն։ Ես էլ եմ ուզում։ Աստված վերջապես ավարտվեց ես մղձավանջես, ես դժողքը, ամենացանկալին սա էր, ինձ թվում էր, որ բարձր տեղից ամբերջ ընկնում եմ, գահավիժում եմ։ Երբ մենք երիտասարդ էլ, գիշում ես, երբ երիտասարդ էլ, կյանքը թվում էր անխրով, հանդարտ, հանգիստ, նույնիսկ բողոքում էինք մի ապաղաղությունից, հիշու ենց, թվում էր կյանքը մեր կողքով անցնում է, ուղակի անցնում է, հիշու ենց։ Երիտա էր իսկական կյանքը, իսկ մենք երիտասարդ էինք, ու ամիթարդ ինչ-որ բխապտույթ իրադարձություններ էինք ուզում։ Իսկ հիմա հանգիստ կյանք ենք ուզում, հանգիստ կյանք։ Հեմա, բայց մի բան էր կա, որ ես երազում եմ, շատ եմ երազում, շատ, ես երազում եմ, որ մենք ևս մի որդի ունենանք, ես ուզում եմ նրա կողքին լինել, որ նա մեծանա։ Երբ Արմենը մեծանում էր, ես նրա կողքին չէի, ես ուզում եմ, որ հիմա մեր երեխայի կողքին լինեմ, եվ նվիրեմ նրան, որ նա իրական սեր է, երազում եմ, երազում։
ասում ես Ալան էս անգել, դե պատմի ինչ ասեց։ Ալան էլ Վիկային էր փնտրում։ Ոնց։ Հումը Վիկան էլ է փախել տնից։ Փախնելը որն է, տանից դուրս է եկել ու մինչև հիմա չի վերադարձել։ Այ, էս ինչ լավ բան ասիր Զառա ջան։ Զառա, ուրեմն Հովիկն ու Վիկան միասին են, իրար հետ են, այ կտեսնես։ Հա, ես քեզ բան եմ ասում, դրանք միասին են փախել։ Տուն գնալ չեն կարող իման, հենց որ Արուժ ուշքի գա կսկսի փնտրել քեզ։ Գիտեմ կարոտից մեռնում եմ, բայց հասկանում եմ, որ չի կարելի երեխաներին վտանգել։ Ավելի ապահով կլինի որոշ ժամանակ նրանք չի իմանան քո ազատվելու մասին։ Բայց ուր գնանք։ Չգիտեմ, փորձում եմ մտածել մի բան։ Հիմա դու որտեղ ես ապրում։ Մասիայի վարձած տանը, բայց Վարուժը գիտի է տան մասին։ Հետո ես համոզված եմ, որ նրա մարդիկ արդեն կսկսեն հսկել այն բոլոր վայրերը, որտեղ ես կարող եմ լինել։ Գուցե հյուրանոց գնանք։ Չէ, հյուրանոցում Վարուժը մեկից մեկ կգտնի։ Պետք է մի այնպիսի տեղ լինի, որ ոչ մեկի մտքով չանցնի, հասկանում ես, ինչ-որ մի տեղ, որ ոչ ոք չկռահի, բայց որտեղ, չգիտեմ։ Ինձ թվում է, ես արդեն գիտեմ, թե որտեղ կարելի է թաքնվել։ Որտեղ եմ։ Իմ տնից ընդհանրը մի քանի քայլ է հեռու։ Քո տնից ընդհանրը մի քանի, չեմ կարող անկռահել։ Իդեալական տեղ է թաքնվելու համար։ Դե ասա, մի ձգի շուտ արա, ասա։ Նաձայի տանը։ Նաձայի տանը։ Ես որ մի քանի քայլի վրա կոտնից, ոնց պտկովը չեր անցել։ Նաձայի տանը, ուրեմն Նաձայի տուն, հա։ Բայց կարծում եմ ուրախությունից այնպիսի աղմուկ չի բարձրացնի, որ բոլորը միանգամից իմանակով վերադարձի մասին։ Դու կգնաս նրան, կնախապատրաստես, հետո ես կբարձրանամ։ Մի բան էլ եմա, մեքենան բոլորը ճանաչում են, Արմենը, Զառան, հետո որևէ մեկը կարող է տեսնել, դրա համար կարծում եմ ճիշտ կլինի տաքսի վերցնենք, նոր տաքսիով գնանք։ Ինչպես հարմար է, այնպես էլ կանենք։ Այս է Վիկա, ես Նյաստանը մի քանի անգամ եղել եմ։ Հովիկ, վստահ ես, որ ճիշտ ենք վարվում, գուցե այն ու ամենայնիվ ուրիշ բան մտածենք։ Չէ, վստահ եմ Վիկա, հետո մենք լայն ընտրություն չունենք, սա ճիշտ է, ամեն դեպքում մի հատ զանգեմ, Արամին զգուշացնեմ նոր, լավ։ Ալո, Արամ։ Ալսում եմ։ Բարև Արամ ջան, ոնց ես, Հովիկնա։ Լավ եմ, մերսի, ի՞նչ Հովիկ։ Հովիկ Արամ, Ռաստովից։ Հա, Հովիկ ջան, ոնց ես։ Լավ եմ Արամ ջան, շնորհակալություն։ Բա ի՞նչ կա, դեռ Երևանում ես։ Հա, դեռ Երևանում եմ, չեմ գնացել։
հյուրեր չես ընդունում։ Գիտեի, որ կարիքը չկա զանգելու, բայց ամեն դեպքում ասացի զգուշացնեմ։ Ես գնամ Նադյայի նախապատրաստեմ գամ, հա՞։ Գնա, սպասում եմ։ Տեր Աստված, այսքան մոտ լինել երեխաներին, բայց չկարողանալ գրկել նրանց ու համբուրել, տեսնես որքան պիտի սպասեմ, որքան պիտի սպասեմ, չգիտեմ, Տեր Աստված, չգիտեմ։ Երբ ես ուզում գալ։ Հիմա, Արամ ջան, արդեն ձեր շենքի բակում եմ։ Գիտես, Հովիկ ջան, հիմա հարմար չի։ Տանը հիմա խնդիրներ կան, մայրս է հիվանդ բարկած, դու էլ գիտես, մերը մեկ սենյականոց է։ Հարմար չի։ Լավ, Արամ ջան, խնդիր չկա։ Ուղղակի լավ, ոնց հարմար ա քեզ։ Մի րոպե, Հովիկ, ինչ որ բանա պատահել, ինչի մի տեսակ եղար։ Չէ, Արամ ջան, ուղղակի գիշերելու տեղ էր պետք, մինչև լույսը բացվեր։ Գիշերելու տեղ, հա՞։ Լսի, Հովիկ, այս պահին միայն մի բան կարող եմ քեզ առաջարկել, բայց մի տեսակ ամաչում եմ։ Ինչ, Արամ ջան, ասա, մի ամաչի։ Հովիկ, ես շենքի մոտ ավտոտնակում եմ, չգիտեմ, կուզես մնալ այնտեղ, մինչև առավոտը լույսը բացվի, մի բան մտածենք։ Ավտոտնակ։ Չէ, Հովիկ, ավտոտնակում չէ, մեքենայիս մեջ, մեքենաս ներսում է։ Ավտոտնակում մեքենա էլ կա։ Հա, Արամ ջան, համաձայն եմ, հիմա դա էլ է բան։